espes eli uzumem asel vor qaroger varvel kristonyan qarravarutuna kristonyakan kristoneyakan arjekneri vra himnvats qarravarutuna vorov etev vorov etev yes erek hishetsi geyarkhunikhi marzu mesorel em uzum hisel matheosi avetaranin 25-oyt galkhi haytni arraka mechberum em որովհետև սովեցի եւ դու ինչ սնուն տվեցիկ ծարավեցի եւ խմեցրիկ ինձ բանդի մեջ էիք եւ ինձ մոտ եկակ այսօր հաստանի հանրապետության կառավարությունը ամեն օր աիցելումա որպես քրիստոանական արժեքների վրա հիմնված կառավարություն ամեն օր աիցելումա իր բանտարկյալին երբ նրանց սոված են նրանց հացա տալիս Երբ նրանք цаրավեն նրանց ջուրը տալիս։ Եվ քրիստոնեությունը ու քրիստոնեական արժեքները ճොරոմա բանությունը չեն։ Փոխհավաքել եւ վերաբաշխելը չեն։ Քրիստոնեությունը եւ քրիստոնեական արժեքը վերաբերմունքնա մարդու նկատմամբ։ Եվ Հայաստանի հանրապետությունում այո, մարդու նկատմամբ վերաբերմունքը փոխվել է։ Մարդու նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը ամենավառ օրինակներից մեկը ես դրա մասին էլ եմ ասել։ Բա ջորի մարզի Զարիթապ համայնքում կա խնձորուտ բնակավայր։ Խնձորուտ եւ Ազնաբերտ համայնքներ։ Այս երկու համայնքներում իրար հետ ապրումա 650 մարդ, 650 մարդ։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2 միլիոն 300000 դոլարած ացած որպես այդ գյուղեր տանող 14 կիլոմետրանոց ճանապարհը կապիտալ վերանորոգի։ Ես զեղել եմ գյուղի, այս գյուղ, խնձոր գյուղի խնձորյուղի ամենավերջին տան մինչև ամենավերջին տան դարպասի առաջը ժա ամենաբարձր voraki ասֆալտ առաջ։ Եվ սա վերաբերվում է մարտու նկատմամբ, որովհետև մենք Ամեն մարտու հաշվով միայն այդ նախագծով 3700 դոլար են ծախսել։ Խնձորուտ համայնքը իր հիմնադրման օրից հիմնադրման օրից երբ է 2 միլիոն դոլարի ներդրում, չի տեսել։ Երբեք։ 80 թվականից այս կողմ խնձորուտ համայնքում ճանապարհ չի կառուցվել։ Եվ այսպես կարող էր այո, վարվել քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը եւ իշխանությունը։ Որովհետեւ մենք չենք հաշվել, որ այս գյուղում 2 միլիոն ծախսում ենք, բա միրո՞տ, այստեղ քանի ծայն կա։ Այլ լավ ընդհանրապես 400 ծայն, 4 այս 2 միլիոնը կարելի է ալրի ուրիշտեղ լրի ուրիշ, ուրիշ բան անել, որเปզի հավաքել, ասենք, ընդհանրենք ծայն։ Այո, մենք ճանապարհներ ենք կառուցել ոչ թե ձայն հավաքելու այլ մարդկան ծառայելու հավար։ Մենք 2-3 տա, տարվա ընթացքում կառուցել ենք այնքան ճանապարհ, ինչքան նախորդ 7 տարիների ընթացքում չի կառուցվել։ Բայց շատ ավելի կարևոր է, որ մեր իշխանությունից ովևէ մեկ այդ ճանապարհների կառուցման արժունքում միլիոնատեր չի դարձել։ Այո, մենք ճանապարհներ կառուցեցինք եւ մենք միլիոնատեր չդարձանք։ Ոտենք մենք ճանապարներ կառուցում ենք ոչ թե ասֆալտ գողանալու, մենք ճանապարներ կառուցում ենք մարդկանց ծառայելու համար։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տասնյակ գյուղեր կան, որ 80%-ից էս կողմ անցանելի ճանապարհ չեն ունեցել։ 400 բնակիչով, 500 բնակիչով, 700 բնակիչով խորտային միության ժամանակներից մանկապարտեզ չեն ունեցել։ 200 մանկապարտեզ ենք մենք այս ընթացքում կամ կառուցել կամ վերակառուցել կամ հիմնանորոգել։ Դେմենք երբեք չենք մտածել, թե այս մի բանի համար ինչքան ծայն ենք մենք ստանալու, որովհետև մենք դա արել ենք մարդու համար, որովհետև մեզ մեր գործողությունները հիմնված են եղել արժեքների վրա։